Բարի օր, եթերում օրվա հերթապահն է Գոհար Գասպարյանը եւ Արթուր Բախտամյանը, շնորհավորում ենք կրկին մայիսյան առաջին հաղթանակի եւ մայիսյան հաղթանակների կապակցությամբ, հուսով եմ, որ դուք բոլորիդ համար այս օրը շատ նվիրական է, սկսած Շուշիի ազատագրումից եւ գնանք տարիներ անց Բեռլինում մեր քոչարի պարող հայրերով եւ մտերիմներով, որոնք հաղթանակեցին։ Յուրաքանչյուր պատերազմ ծնում է լեգենդներ, իսկ այդ լեգենդներից ծնվում են կտավներ, վեպեր, երգեր, իսկ երբ մարդկությունը բացահայտեց լուսանկար կոչվող հրաշքը, պատերազմները նաեւ վավերացվեցին։ Այս վավերականության հետաքրքիր մի գողտրիկ անկյուն էր Երևանի Աբովյան 12 հասցեն, Խանոյան լուսանկարչատունը։ Դա կինո Մոսկվայից ներքև չհասած Պուշկին խաչմերուկ, Պուշկինի փողոցի խաչմերուկ, եւ ես շատ լավ գիտեմ այս լուսանկարչատունը անձամբ, քանզի իմ առաջին մանկական լուսանկարները եղել են այս լուսանկարչատանը, իսկ այնուհետև երևանցիները ուղղակի սիրում էին զբոսնել եւ կանգ առնել ցուցափեղկերի առջև, որտեղ մեծադիր կախված էին նշանավոր արվեստագետների լուսանկարներ եւ Խանոյանը պարբերաբար, կարծեմ 10 օրը մեկ փոխում էր ու ասում էին գրանք տեսնենք նոր լուսանկար կա։ Այո, Գաբրիել Խանոյանը 1915 թվականին մասնակցել է Վանի պաշտպանությանը եւ այնուհետեւ գաղթել է Ռուսաստան, որտեղ հնարավորություն է ունեցել մասնագիտանալ լուսանկարչության մեջ։ Խանոյան լուսանկարչատունը բացել է իր դռները 1937 թվականին նախկին Սպայի տանը։ Շուտով հաստատությունը լայն ճանաչում է ձեռք բերում եւ դա լինում է հատկապես շնորհիվ արվեստի գործիչների դիմանկարների, որոնք բազմացվում էին եւ վաճառվում էին որպես ֆոտոբացիկներ։ Խանոյանի լուսանկարչատունը նաև կարծես տուն լիներ, որովհետև այդ բոլոր արվեստագետները եւ ոչ միայն արվեստագետները նաև նրա անձնական բարեկամներն էին, ընկերներն էին, հյուրերն էին եւ շատ երևանցիների համար հետաքրքիր էր այդպես իմանում էին թե ով է եկել Երևան եւ նրանց մեջ կային նաև շատ անվանի զորավարներ։ Այս պահին մենք կապ ենք հաստատում Գաբրիել Խանոյանի թոռնուհու հետ, Անուշ Խանոյանին, որը մեզ կներկայացնի դրվագներ արխիվից ընտանեկան։ Բարև ձեզ, Տիկին Խանոյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհավորում ենք օրվա կապակցությամբ եւ նաեւ որ այս օրը հնարավորություն է լինում լուսանկարներով վերապրել, զգալ, փոխանցել այդ շունչը։ Տիկին Անուշ, մեզ իհարկե մենք գիտենք, որ ձեր արխիվում եւ հատկապես ձեր պապիկի պորտֆոլիոյում շատ կան հայտնի մարդկանցով լուսանկարներ, որովհետեւ նրա շրջապատը շատ լայն էր, բայց հայրենական պատերազմի հաղթանակի համատեքստում մեզ հետաքրքրում է այդ լուսանկարներից երկուսը։ Եվ կուզեինք, որ զրույցը սկսեինք մի լեգենդար լուսանկարի պատմությամբ, որտեղ պատկերված են Մարտիրոս Սարյանը, բանաստեղծ Ավետիք Իսահակյանը, դերասան Վաղարշ Վաղարշյանը եւ գեներալ լեյտենանտ Սարգիս Մարտիրոսյանը։ Ինչ պատմություն ունի այս լուսանկարը, կկիսվեք մեզ հետ։ Շնորհակալություն սկզբից երեք ասեմ այս գեղեցիկ առիթի համար, Իսկապես շատ ճիշտ ասվեց, որ Գաբրիել Խանոյանի լուսանկարչատունը մի հավաքատեղի հայտնի մարդկանց համար։ Եվ կողքից անցնել չէ լինում լուսանկարչատանը ֆոտով, քանի որ սիրում էին մտնել, հանդիպել, զրուցել Գաբրիել Խանոյանի հետ, պապիկիս հետ։ Եվ այդ ինչպես հայտնի ծանոթներից մեկը, լավ իր բարեկամներից մեկը, այո, Սարգիս Մարտիրոսյանն էր, գեներալ լեյտենանտ, դրաձգային դիվիզիայի պետ։ 1945 թվականի հունիս ամիսներն էին, հանկարծ զանգ էր ունում պապիկիս, իդեպ հենց այս հեռախոսով, որ ես պահպանել եմ որպես հրատակ պապիկից մասնուկ, զանգում է ուրեմն գեներալ Մարտիրոսյանը եւ հայտնում, որ ուզում է գալ այցելելու պապիկից։ Պապիկից շատ հյուրասեր մարդ լինելով, ուրախանում է, ասում
ես սպասում եմ բնականաբար եւ համենայն դեպս պատրաստում եմ լուսանկարչական իրապարատը կամ պայմաններում ասում գուցե արդեն ինչ-որ լուսանկարվել Եվ դուրս զանգում են, մտնում է ոչ մեր Սարգիս Մարտիրոսյանը, մեր հերոս, այլ իրենք գալիս են Լավաշ Վահրամյանը, Մարտիրոս Սարյանը, Ավետ Իսահակյանը։ Դե ասեմ, որ բոլորին պապիկս ճանաչում էր, լավ։ Ուղղակի անակնկալ էր, որ բոլորը միասին այսպեսին գեղեցիկ քնջով հայտնվում են իր տանը։ Շատ ժամանակ են անցկացնում, ճաշում, շփվում, կատակներ անում եւ հետո առաջարկում է Մարտիրոսյանը իրար առաջարկում գնանք մի փոքր շրջենք Երևանը։ Նստում են հայրիկիս մեքենան եւ պտտում քաղաքով, զրուցելով թե ինչքան գործ կա անելու, ինչքան դեռ աշխատանքներ կան, պատերազմով երկիրը վերականգնելու ուղղությամբ։ Եվ ուրեմն վերջին իրենց կետը հանգրվանում են քանակերի պլատո կոչեցյալ Սարահարթում։ Միջալից այս նկարում դեռ տեսնում եք, որ ձերը երևում են։ Պապիկս լուսանկարում է մի քանի տարբերակներով եւ տարբերակներից մեկն էլ հետո գունավորում իր ձեռքով։ 45 թվականին դեռ գունավոր լուսանկարչություն զարգացած չէր, բայց որ պապիկս իր բոլոր նկարչական տաղանդները այսպես գունավորելու իրարում է եւ ստեղծում բավականին սիրուն մի պատկեր։ Սա հենց այն պատմությունն է, որ կուզեի պատմել, ներկայացնել այդ օրվա այդ առիթով։ Մեկ ուրիշ նկար կա, եթե դիտացում դարձնեք, եւս մի լուսանկար, այո։ Տիկին Խանոյան, ես շատ լավ հիշում եմ այդ լուսանկարը Աբովյանի ցուցափեղկում, երբ հայտնվեց, մարդիկ գալիս էին, կարծես ինչ որ ուխտի գային, ժամերով կանգնում էին այդ լուսանկարի առջև մեկիկ շքանշանները հաշվում եւ ճիշտ է, այո, եւ այդ լուսանկարը գունավոր էր այն ժամանակների համար շատ բացառիկ մի երևույթ էր։ Ճիշտ է։ Գիտեք ինչ, քանի որ այն ժամանակներում խոսքս գնում է 40-ական, 50-ական թվականներին, հա, ինֆորմացիայի այսպիսի մեծ աղբյուրներ չկային, մարդիկ իսկապես գալիս էին պապիկիս լուսանկարչական մոտ տեսնելու առավոտվանից, հա, գալ տեսնել ինչ նորություն կա, ով է այցելել Հայաստանը, որտեղ պապիկս սովորություն ուներ եւ պրոֆեսիոնալ մարդկանցով հանդերձ նա միշտ հարմացնում էր, ապդեյթ էր անում, ինչ ինֆորմացիա կա, ով է եկել, ինչ իրադարձություն է կատարվել։ Իսկապես այս նկարի առաջ, Հովհաննես Բաղրամյանի նկարի առաջ, որը սև-սպիտակ տարբերակն է այստեղ, մարդիկ երկար կանգնում, զմայլվում, հիանում էին, որովհետև գիտեք, Հովհաննես Բաղրամյանը մեր քույրն է, մեր հերոսը։ Պիտի ասեմ, որ այս նկարն էլ ինքը Գաբրիել Խանոյանը գունավորել էր, եւ գիտեք, այդ աշխատանքը Ստուդիայում է նկարել, թե մեկ այլ վայրում։ Չլսեցի։ Ստուդիայում է նկարել իր։ Ստուդիայում նկարված է այդ, ստուդիայի նկարը ու գունավորելու ժամանակ, ասում եմ, ես երբ որ նկարին նայում եմ, տեսնում եմ ինչքան սեր կա այդ աշխատանքի մեջ, այսինքն գունավորելիս, ներկելիս, ինչ որ շտկելիս, որոշ տարբեր ընկերություններ լինել, այդ ամբողջ սերը, հպարտությունը կարծես պապիկս փոխանցել էր այդ նկարի մեջ։ Շնորհակալություն, իսկապես ուղղակի կարելի ասել լեգենդը ստեղծել է լեգենդար նկարներ։ Իր ժամանակաշրջանի եւ սա պետք է հանրայնացնել։ Պետք է այնպես անել, որ հարթակ ստեղծվի, որտեղ կարողանան կրկին մարդիկ ծանոթանան, նայեն իրենց պատմություններով, որը դուք պատմեցիք զուգահեռ։ Նույն այսօրվա եթերը հենց այդպիսի մի հարթակ է, որը մենք շատ սիրով տրամադրում ենք այն մարդկանց, ովքեր արժանի են հիշատակման, հատկապես այս օրերին։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ։ Շնորհակալություն։ Հաջողություն եւ շնորհավոր։ Շնորհավորում ենք։ Այժմ Չհեռանալով թեմայից, մենք առաջարկում ենք ձեզ դիտել մի տեսանյութ, որը պատմում է մեր մարշալների մասին։ Երկրորդ աշխարհամարտում հակառակորդին հակահարված տալու համար խորհրդային Հայաստանից զորակոչվեց 300,000 զինվոր, ԽՍՀՄ մյուս հանրապետություններից 200,000, իսկ Սփյուռքից 100,000 հայեր։ Նրանցից շատերը տուն վերադարձան հերոսացած, փառքի տարբեր դափնիներով ու զինվորական կոչումներով։
Հովանես Բաղրամյան ծնվել է Արցախի Չարդախլու գյուղում 1897 թվականին։ Առաջին համաշխարհայինի ժամանակ նա Անդրկովկասյան երկաթուղու 9-րդ գծամասում տեխնիկ էր աշխատում, իսկ հայրենակիցներին օգնություն էր պետք։ Ու ժամանակ չկորցնելով Բաղրամյանը դիմեց ռուսական բանակի կամավորների համակարգման շտաբ։ Հետո արդեն հերոսությամբ աչքի ընկավ Սարդարապատի հերոսամարտում ու երկրորդ համաշխարհայինում։ 41 թվականին գնդապետ էր ինքը, Մոսկվայի տարած հաղթանակում մեծ ավանդ է դրել։ Պատերազմից հետո Բաղրամյանը հերոսին վայել պաշտոններ է զբաղեցրել Խորհրդային Միությունում։ ԽՍՀՄ մարշալ է դարձել 1955 թվականին, խորհրդային կրկնակի հերոս 1944 եւ 55 թվականներին։ Լեգենդար մարշալը մահացել է 1982 թվականին եւ թաղվել Մոսկվայի Կարմիր հրապարակում Կրեմլի պատի տակ։ Համազած Բաբաջանյան Բաղրամյանի համագյուղացին է, ծնվել է 1906-ին, որոշ տվյալներով 1908 թվականին։ Մինչև 1925 թվականը զբաղվել է հողագործությամբ, կիսատ թողնելով դպրոցական ուսումը։ Առաջին անգամ զինվորական հագուստ կրել է 19 տարեկանում եւ այլևս երբեք դրանից չի բաժանվել։ Ստանալով ռազմական կրթություն, գիտելիքները ներդրել է հայրենիքի պաշտպանության գործում։ Երբ որ պատերազմը սկսեց, նա արդեն բանակի շտաբի օպերատիվ վարչության պետի օգնական էր եւ հատկապես աչքի ընկավ ինչպես Կուրսկի ճակատամարտում, այնպես էլ Ուկրաինայի ազատագրման մարտերին եւ մասնակցեց Բերլինի գրավմանը։ Համազած Բաբաջանյանին ԽՍՀՄ զինված ուժերի զրահատանկային զորքերի մարշալի կոչումը շնորհվել 1967 թվականին։ Մահացել է Մոսկվայում 1977 թվականին եւ թաղվել Նովոդևիչյան գերեզմանատանը։ Արմենակ Խամփերյանց ծնվել է Հադրութի շրջանի Մեծ Թաղլար գյուղում 1902 թվականին։ Անդամագրվելով Կարմիր գվարդիային 1918-ին Խամփերյանցը նախ մասնակցել է Բաքվի կոմունայի պաշտպանությանը, իսկ 1918-ից 20 թվականներին Ռուսաստանի քաղաքացիական պատերազմին։ Ըստ հիմնական վարկածի մարտերից մեկում մահացու վիրավորված ռուս հրամանատարի Սերգեյ Խուդյակովի խնդրանքով համաձայնվում է նրա անունով, հետևաբար եւ նաեւ նրա փոխարեն շարունակել ղեկավարել մարտը։ Առաջի օրը ի շնորհիվ Խուդյակովի կազմակերպչական տաղանդի 100 իքրարթիռ խփեցին։ Արմենակ Խամփերյանցը ԽՍՀՄ զինված ուժերի ավիացիայի մարշալ է դարձել 1944 թվականին։ Անհիմն մեղադրանքներով ձերբակալվել է 1945-ին եւ 5 տարի անց գնդակահարվել։ Արդարացվել է 1956-ին եւ 10 տարի անց վերականգնվել է մարշալի կոչումը։ Սերգեյ Ագանով ծնվել է Ռուսաստանի Աստրախան քաղաքում 1917 թվականին։ Սերգեյ Ագանովի տվյալներում որպես կանոն գրվել է, որ նա ռուս է։ Միայն վերջին տարիներին է շեշտվում նրա հայ լինելը, ազգանունն էլ Օհանյան։ Նրա պապերը սերում են Արցախից։ Օհանյանը սովորել է Բաքվում, հետո Մոսկվայում աշխատել է որպես փականագործի օգնական, հետո էլ դարձել է ինժեներական զորքերի սպա։ Հայկական պատերազմի ժամանակ Լենինգրադում նա արդեն ականներ էր ստեղծում, գրքեր էր գրում ականազերկման, նոր ինժեներական զորքերի թե ինչպես պետք է օգտագործեն պատերազմում։ Պատերազմից հետո շարունակել է ծառայել խորհրդային բանակում, ակտիվորեն մասնակցել է Չեռնոբիլյան աղետի հետևանքների վերացման աշխատանքներին։ 1980 թվականին ստացել է ԽՍՀՄ զինված ուժերի ինժեներական զորքերի մարշալի կոչում։ Երկարատև ու ծանր հիվանդությունից հետո մահացել է 1996 թվականին Մոսկվայում։ Հովանես Տեր Իսահակյան կամ Իսակով ծնվել է Հյուսիսային Արցախի Հաջիկենդ գյուղում 1894 թվականին, սովորել է Թիֆլիսում եւ Սանկտ Պետերբուրգում։ 1918 թվականին էլ սկսել է ծառայությունը խորհրդային ռազմածովային նավատորմում։ Զինվորական ծառայությանը զուգահեռ զբաղվել է նաեւ գիտական աշխատանքով։ Նա շատ մեծ գործ արեց Լենինգրադի բլոկադայի ժամանակ։ Իսակովը մեծ ավանդ ունի նաեւ Կովկասի ճակատամարտում, որտեղ փաստորեն փրկվեց նաև Հայաստանը։ Իսակովը ԽՍՀՄ նավատորմի ծովակալ է դարձել 1955 թվականին, ԽՍՀՄ հերոսի կոչում է ստացել 1965 թվականին, մահացել է 1967 թվականին Մոսկվայում եւ թաղվել Նովոդևիչյան գերեզմանատանը։ Հայ ազգի մարշալների գործը պատերազմից ավելի քան 70 տարի անց շարունակում է օրինակելի համարվել։ Նրանց անձնազոհ նվիրումի, բացառիկ հայրենասիրության եւ պրոֆեսիոնալիզմի շնորհիվ է նաեւ, որ կերտվեց հայրենական պատերազմի հաղթանակը։ Այս ռեպորտաժի ընթացքում շատ կարճ ուղղակի պետք է ասեմ Մարշալ Բաղրամյանի եւ նաեւ լուսանկարը որ տեսանք ինչ հետաքրքիր դերակատարություն է ունեցել իմ անձնական կյանքում։ Դե
պետք էր զորակոչվեցի խորհրդային բանակ, հերավոր արևելք, ունեի մի հաստ նոթատետ էր, որտեղ այս լուսանկարն էր Մարշալ Բաղրամյանի։ Եվ քանի որ մենք Որպես ոգե այո, ինչ որ նման մի բան էր։ Մեր գումարտակը հատուկ նշանակության խիստ հսկողության տակ էր եւ ընդհանրապես որևէ մի գրառում իրավունք չունեի ունենալու։ Մի անգամ հերթական ինչ որ մի ստուգում էր այն ծառայությունների կողմից, տեսան այնց լավ ուռած է, նոր էի։ Իսկ ես հայերեն գրում էի ինչ որ պատմություններ բանակային, հա։ Մի անգամից sense խփեց, հանեց եւ արդեն պարզեր, որ մի քանի օր կալանատանը պետք է հայտնվեց, որովհետեւ խախտել է սկարքը։ Դե զեկուցում է սերժանտ Բախտամյան, բացում է, տեսնում է մարշալի լուսանկար։ Ասում է, ով է։ Ասում եմ, պապս է։ Սովետական միության մարշալ Բաղրամյանը։ Ապշում կարկամում է, քիչ էր մնում ինձ բանալ էր, պատիվ տար, որ մարշալի թոռը ծառայում է, դե Բախտամյան Բաղրամյան շատ բան չէր։ Չեք վախենում, որ կարող է ստուգեն։ Չէ, չգիտեմ ինչի, sense մի անգամից պապս է։ Դե պատմությունը լավ ավարտվեց, ահա ինչպես մարշալ Բաղրամյանը ինձ օգնեց այնուհետև լավ ծառայություն անցկացնել սպայական ճաշարանում որպես շեֆ խոհարար։ Հետաքրքիր է։ Ժամանակները փոխվեցին, հայտնվեցին սառը պատերազմներ, տեղեկատվական պատերազմներ, իդեպ սա այսօրվա համար իրողություն է, մեր իրողությունն է, մեր այսօրվա ամբողջ աշխարհի տեղեկատվական պատերազմները, առանց որի ուղղակի անհնար է պատկերացնել որևէ երկիր։ Մենք նույնպես այդ ցանկում ենք, մարդիկ, որոնք պարբերաբար տանում են նաև տեղեկատվական պատերազմներ։ Ցավոք սրտի։ Դա նրա համար է, որովհետև մենք ունենք հարևան մի երկիր, որը բացի նրանից, որ ամեն օր խախտում է սահմանին հաստատված հրադադարի ռեժիմը, նաև գրոհում է on-line տիրույթում եւ այստեղ արդեն օգնության են գալիս մասնագետները, մեդիա փորձագետները եւ համացանցի հետ կապված այլ մասնագետներ։ Ես առաջարկում եմ այս պահին զրուցենք մեդիա փորձագետ Տաթև Խաչատրյանի հետ, որը հանդիսանում է նաև թվային մարքեթինգի մասնագետ, առհասարակ կիբեր պատերազմների մասին։ Բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհավոր։ Շնորհավոր, ցանկանում եմ միանալ շնորհավորանքներին եւ մեծ բոլորի շնորհավորել մայիսյան հաղթանակների արդիվ, մաղթելով մեր երկրին խաղաղություն, մեր սահմաններին ամրություն եւ մեր զինվորներին ուժ եւ տոկունություն, որ իրենց արժեվ դրված մարտական խնդիրները միշտ կատարեն անթերի, ինչպես եւ կատարում են։ Ինչ վերաբերվում է կիբեր պատերազմներին, դրանք միշտ եղել են, կան եւ լինելու են, քանի դեռ Ադրբեջանը հրաժարվում է ճշմարտությանը նայել աչքերի մեջ եւ այս մասով շատ կարեւոր է տեսնել այդ պատկերը, հա, ինչպիսին է պատկերը, օրինակ Հայաստան, Ադրբեջան այդ հակամարտության գծում, ասեմ որ չի տարբերվում այն նրանից ինչ որ տեղի է ունենում շփման գծում, հա։ Բայց Տաթև դերակցություն շփման գծում գոնե մոտավոր պատկերացնում են, գիտեն զինատեսակը, գիտեն գուցե մարդկանց որոշակի քանակը, այս հարթակում ինչ ուժեր կան եւ որքան են նրանք ներգրաված այս պայքարի մեջ կարող ենք երևակայել։ Այո, իհարկե, պատկերը գրեթե նույնն է, ինչ որ սահմանին է տեղի ունենում, այսինքն դրանք գերակշռում են քանակով, մենք գերակշռում ենք որակով, կատարված աշխատանքով, ինչպես նաև արձանագրված արդյունքով։ Եվ շատ հետաքրքիր մի բան, որ նրանց կողմից դրանք իրականացվում են հատուկ կազմակերպությունների կողմից, որոնք որ ֆինանսավորվում են եւ ուղղորդվում են պետական ապարատի կողմից, իսկ մեզ մոտ դա իրականացվում է անհատների կողմից, տարբեր հայրենասիրական խմբերի կողմից, նույն Մոնտեմելքոնյան կիբերբանակը, հայկական կիբերբանակը եւ այլն, այսինքն իրենց մոտ սա կարելի ասել վճարովի ծառայություն է, հա, որ իրանք անում են ինչ-որ բան որոշակի գումարի դիմաց։ Ինչպես հայատացության ցանկացած այո, իհարկե, իսկ մեզ մոտ սա ավելի շատ հայրենիքի եւ պետության հանդեպ հոգատար վերաբերմունքի եւ սիրո դրսեւորում է, այսպես։
Տաթև, այ հետաքրքիր է նաև սոցցանցերին անդրադառնանք, այստեղ շատ հաճախ լինում են հարձակումներ, կիբերհարձակումներ, օրինակ հայտնի մարդկանց կայքերն են կոտրում, իրենց սոցիալական հարթակներն են կոտրում, նաև կոտրում են լրատվական կայքեր, ինչ է կատարվում այս տիրույթում, այս հարցում եւ արդյոք կան ինչ-որ կանոններ, որոնք պետք է պահպանել այդ ամենից զերծ մնալու համար։ Տեսեք, կիբերհարձակումները հիմնականում տեղի ունենում երկու ճյուղով, ինչպես դուք նշեցիք, առաջինի դեպքում թիրախավորվում են հենց հայկական լրատվական մեդիակայքերը, ովքեր ունեն բավականին հետևորդներ, երկրորդի դեպքում թիրախավորվում են հայ հայտնիների, երգիչների, դերասանների, մեդիադեմքերի, սոցիալական ցանցերի էջերը։ Առաջինի դեպքում մենք անմիջապես բախվում ենք առաջինի դեպքում նրանցից կարելի է իրանք կիրառում են որոշակի մասնագիտական հմտություններ։ Իսկ երկրորդի դեպքում մենք բախվում ենք անմիջապես մեդիագրագիտության պակասի հետ։ Մեր կողմից։ Այո, մեր կողմից։ Օրինակ ես մի դեպք բերեմ, որ մի քանի օր առաջ ուղիղ նամակ ստացա, նամակի բովանդակությունը մոտավորապես հետևյալն էր, հայ հայտիներից մեկին էին ուղարկել նամակը, եթե ցանկանում եք ունենալ Instagram-ի կողմից պաշտոնական հաստատման նշան, անցեք այս հղումով, գրավիչ առաջարկ։ Այո, գրավիչ առաջարկ առաջին հայացքից, անցեք այս հղումով, լրացրեք ձեր տեղեկատվությունը, այն ինչ որ իրանց պահանջելու են եւ միանգամից նշանը կհայտնվի ձեր պրոֆիլի վրա, այսպես ասած։ Այո, ու շատ գրավիչ, իդեպ ներկայանալի տեսքով, այսինքն անգլերենով ձևակերպած, ստորագրությունով, անուն ազգանունով, ինչ որ X հեռախոսահամարով, որը որ չգիտես թե դա ում հեռախոսահամարն է իրականում։ Մի խոսքով, այսինքն այսպիսի նամակներ են ստանում ու շատ հաճախ մարդիկ հենց ընկնում են այդ հակարդը, որովհետև ուղղակի տեղյակ չեն, որ դա իրականացվում է հենց նրանց կողմից։ Զգուշանալու համար ուղղակի նախ պետք է վերլուծել, հասկանալ թե ինչ են պահանջում, ինչի դիմաց, եւ երկրորդն էլ նույն Facebook, Instagram սոցիալական ցանցերը երբեք նշանակություն չունի թե որքան հայտնի եք դուք, երբեք նամակով, ուղիղ նամակով, այսպես ասած, այդ ծառայությունը չի առաջարկի ձեզ։ Եվ երկրորդ դեպքում, որ երբեք նույն նշածը սոցիալական հարթակներից նամակ չեք ստանա Mail.ru-ով, Rambler.ru-ով կամ նույնիսկ gmail.com-ով վերջացող էլեկտրոնային հասցեներից, այսինքն սա նույնպես շատ կարևոր հանգամանք է, որը որ պետք է հաշվի առնել։ Ուղղակի նամակի բովանդակությունը պետք է կարդալ, քանի որ փոփոխական է միշտ, այսինքն ամեն անգամ նոր ստրատեգիա են նրանք մշակում եւ նոր ծուղակներ, նոր հմտություններ, չգիտեմ, մի օր կարող է ուրիշ բան առաջարկեն, ուղղակի քանի որ այդ Instagram-ի պաշտոնական նշանը այնպիսի թեմա է, որ բնականաբար բոլորն էլ ցանկանում են ունենալ, այսինքն թակարդը միանգամից հենց ընկնում են այդ դրա դեպքում։ Մյուս պարագան, երբ վերջերս շատ տարածվեց WhatsApp-ի զանգերը, ստանում էին ադրբեջանական հեռախոսահամարներից WhatsApp-ին զանգեր եւ պատասխանելու դեպքում կամ ինֆորմացիա էր հեռախոսից գնում կամ ինչ-որ կլորիկ գումար էին գանձում իրենցից, սա պետք է իմանալ, որ նույնիսկ հեռախոսի վրա երբ որ զանգ ենք ստանում, այնտեղ գրվում է տարածաշրջան, այսինքն օրինակ այդ երկրից է զանգը գալիս, չպատասխանել։ Երկրորդը, եթե չի գրվում, բոլոր երկրները, ինչպես նաեւ Ադրբեջանը, ունեն իրենց կոդը հեռախոսահամարի, այո, որը +994 է կարծեմ, եթե չեմ սխալվում, այսինքն պետք է ուղղակի չպատասխանել ու զերծ մնալ ցանկացած բարդություններից։ Գիտեք, Տաթև, ընդհանուր առմամբ անիրազեկ մարդը շատ հեշտ է հայտնվում ծուղակում, բայց եթե նույնիսկ իրազեկվածը հայտնվում է, ասենք, շատ մաքուր գրագետ հայատար, հայերեն լեզվով, հայ անուն ազգանունով հարթակների հետ, որտեղ տեղեկություններ են ի հայտ գալիս, որտեղ ինչ-որ գաղափարներ են առաջարկում, չգիտեմ, նույնիսկ բանը խաղաղասիրական գաղափարներ, բայց հայտնի է, թե որտեղից է գալիս, սնվում այդ ամեն ինչը։ Այո, դա նույնպես ակտուալ է ցավոք սրտի մեր դեպքում։ Առաջին դեպքում գործում են հետևյալ կերպ, առաջինը դա ադրբեջանական հայալեզու կայքերն են, որ առաջին հայացքից ոչ մի տարբերակով չեն կարող կռահել, որ դա ադրբեջանական են իրականում։ Երկրորդը հենց դեր նշած պրոֆիլներն են, որ հայկական անուն ազգանուններով, հայկական օգտատերերի անուն ազգանուններով բացում են պրոֆիլներ եւ այդ պրոֆիլներից փորձում են ինֆորմացիա կորզել։ Սա իրականում պետության անվտանգությանը վերաբերող հարց է, որը որ շատ շնորհակալություն բարձրաձայնելու համար։ Առաջինի դեպքում
հստակ կան կայքերի ցուցակներ, օրինակ նույն armenia.az կայքը, որը որ ադրբեջանական կայք է հայալեզու, քանի որ Facebook-ում կա այդպիսի հնարավորություն գովազդի տարբերակ ու տարածաշրջանային որևէ սահմանափակում չկա, նրանք օգտագործում են այդ tool, այսպես ասած, միջոցը եւ գովազդում են Հայաստանի տարածաշրջանի վրա, այսինքն Հայաստանի բնակչության մոտ Facebook-յան շրջանակում։ Որպեսզի հայացքներ փոխեն։ Այո, որպեսզի հայացքներ փոխեն եւ բնականաբար հետևորդների քանակություն հավաքեն։ Եվ այդ ցանկերը պարբերաբար հրապարակվում են, հա, կայքերի ցանկերը սոցիալական ցանցերում, տարբեր հայկական բլոգներում, նաեւ եթե չեմ սխալվում, ազգային անվտանգությունը ունի նման բաժին, որ պարբերաբար տեղեկացնում են, թե որ կայքերն են, որ ադրբեջանական են։ Իսկ պրոֆիլների դեպքում հայկական անուն ազգանուններով էլի շատ այսպես ասած խորամանկ քայլի են դիմում, որովհետև եթե առաջին դեպքում մենք գործ ունենք թշնամու այսպես ասած բաց հարձակման հետ, այս դեպքում մենք գործ ունենք գաղտնի հարձակման հետ։ Բացում են պրոֆիլներ, ընկերություն առաջարկ են ուղարկում, սկսում են խոսել, անմիջական խոսակցություն է ծավալվում, իրենց կյանքից են պատմում առաջին հայացքից վստահություն են։ Հայերենով։ Այո, հայերենով, անթերի հայերենով։ Օրինակ չէ, նենց։ Չէ, հայերենով։ հայերենով։ Հա, անթերի հայերենով իդեպ, այսինքն խոսակցության ընթացքում, եթե հայերենի վրա շեշտը դնենք, մենք ոչ մի կերպ չենք կարող իմանալ, որ դա հայ չէ։ Գուցե նաև կորզում են ինֆորմացիա։ Իհարկե, եւ հաջորդ հարցը, այսինքն վստահություն շահելուց հետո 1, 2, 3 հաջորդ հարցը գալիս է իսկ որտեղ եք ծառայել, որ որ համարի զորամասում եք ծառայել։ Հա, ես էլ կողքն էի օրինակ։ Օրինակ, առհասարակ այս հարցից շատ զգույշ չէ պետք է լինել, շատ զգույշ պետք է լինել, որովհետև մենք պետք է հասկանանք, որ այդ նամակագրվողը, հա, հայի անվան տակ հանդես եկողը կարող է լինել ադրբեջանցի եւ առհասարակ բանակի հետ կապված որևէ տեղեկություն, որևիցե թեկուզ զինվորների հետ կապված պետք չէ հրապարակել սոցիալական ցանցերում։ Օրինակ նույնիսկ տարական մեկնաբանություն։ Նույնիսկ տարական մեկնաբանություն ես կարող եմ օրինակ բերել, մի քանի շաբաթ առաջ զինվորներից մեկի ծնողը հրապարակել էր որդու լուսանկարը Facebook-յան հարթակում, մեկնաբանությունում թողնելով հետևյալ տեքստը՝ մեր զինվորին մնաց ծառայելու 100 օր։ Մեկնաբանությունում բարեկամներից մեկն էր երևի թե գրել էր այնտեղ, որ ինչ լավ է մեր տղան մեծացել, արդեն զինվոր է, ծառայում է բանակում եւ դրա պատասխանը գնացել էր, որ համ ծառայում է, համ էլ սահման է պահում։ Այսինքն տեսեք, թե առաջի հայացքից ինչքան անվնաս թվացող, հա, գրառումը ոնց է վնասում արդեն ինֆորմացիա հաղորդվեց։ Այո, մենք զինվորին սիրող ազգ ենք, մենք զինվորին գնահատող եւ հպարտացող ազգ ենք, բայց պետք է այնպես անենք, որ այդ սերը, սիրո արտահայտչամիջոցները, հա, այսպես ասած, մեր զինվորներին չվնասեն սահմանը, որովհետեւ այդ հրապարակումը մենք չգիտենք, հա, ինչ ազդեցություն կարող ունենա իրական սահմանը։ Տաթև, ձեր երկու ամենակարևոր խորհուրդը, կոչը մեր հեռուստադիտողին այս առումով։ Ես կոչ եմ անում առհասարակ որևիցե պարագայում, նույնիսկ շատ մտերիմ մարդկանց հետ քննարկել, չհրապարակել որևէ տեղեկություն կապված բանակի հետ, կապված զինվորների հետ, ծառայող զինվորների հետ հատկապես։ Իր տեղանքի, իր մնալու, եւ ցանկացած տեղեկություն։ Եվ հաջորդ խորհուրդը։ Եվ հաջորդ խորհուրդը լինել զգուշավոր, բնականաբար, տեսնել թե ում հետ են գտնվում հաղորդակցության մեջ, եւ վստահել իհարկե հավաստի տեղեկությունների։ Եվ վստահել հավաստի տեղեկությունների միանշանակ։ Շնորհակալություն ենք այդ հետաքրքիր հարցազրույցի համար, իսկ դուք մնացեք առաջին ալիքի հետ։ Կհանդիպենք։